բան իմ հետ դեռ չէր եղել, բարի լույս ժողովուրդ ջան, հուսով եմ, որ դուք լավ եք։ Uber կանչեցի, սովորաբար լինում է այնտեղ 5 րոպե, 10 րոպե, որ սպասում, ասեցի, լավ, մինչև վերջնական պատրաստվեմ, մեկ էլ կանչեց, եթե չէ, գրած ա մի րոպեից այդտեղ ա, վազելով ոնց եմ կոշկներս հագնել, դուրս եկել, տենց էս գնում ենք Բանգալորի կենտրոնը, ասում եմ, ատամնս ցավում ա, չեմ դիմանում, 3 ժամը մեկ, էս արդեն 4-5 օր ա, դեղ եմ խմում, որ ցավազրկվի, ինձ թվում ա վերևներն երկուսն է ցավում ա։ Մի խոսքով Սայդի հետ խոսեցի, ասեց ինքը լավ ատամնաբուժուհի, վստահելի մարդ է փնտրում, որ կարողանամ ինչ-որ լավ մասնագետ գտնեմ, ասեց ինքը գնացել ա, լավ տեղ ա, տենց հիմա գնում ենք ատամնաբուժի մոտ։ Մետրոն է ստեղ։ 7ವರೆಗೆ ಬಂದಿದ್ದು, ಇವಾಗ ಕೊಟ್ಟಿದ್ದಾರೆ. ಹಾಂ. Այդ զարդարված կովերով, որ մոտենում են մարդկանց, գումար են ուզում։ կազմակերպություններն է ոնց որ թե Ես մի քիչ շուտ եմ տեղ հասել։ Այս հատվածներում պետք է լինի այդ ատամնաբուժարանը։ Սայդին մեզ չեմ ուղարկել, հեսա հուսով եմ, որ տեղ, ճիշտ տեղ եմ եկել, կարևորը։ Շատ սիրուն տեղ է։ Այստեղ են օտարազգի է։ Եկել եմ Սայդենց օֆիս, ժողովուրդ, տեսեք ինչ հավես է, սիրուն ա շատ, շատ հավանեցի ձեր օֆիսը, Սայդ։ Գալու եմ ստեղ գրանցվեմ։ It's still a mess. We're still doing it. Չէ, հեչ էլ մեզ չի, շատ սիրուն է։ Սիրուն ձևավորել են մարդիկ։ Մեր տան համար էլ գալու եմ, պլանավորում են անելու ի դեպ, դե քան որ դիզայներական ընկերություն է, սիրուն տան պլանը կանեն ընկերներ։ Մի օր անպայման կգան։ Also film. Oh, you want to do a film of this? Yeah. This is just a check. Actually, I was staying right here next to this, in this house. Sourdough-ի հացն են վաճառում, breakfast էլ ունեն, փաստորեն։ Ստեղից, հա, Սայդ ջան, հացը։ Ստեղից հացը կվերցնեմ։ Ահա։ Սիրուն տեղ է։ Ինչ լավ տեղեր ունեք դուք։ Hello։ Դա գլում է։ Տեսնենք ինչ հացն են վերցնենք, ժողովուրդ։ Նա երևի սրանից կվերցնի։ Original sourdough-ները սրանք են։ Տեսե, այն մյուսը այն երկարից չուներ։ Բագետներ։ This is only Գնաց փոքր խանութ է, ժողովուրդ, եկանք տեսնենք հələ ինչ ունեն, չունեն։ Նենց անուշ հոտ է գալիս մրգի։ Ուզում եմ հասկանամ ինչ բան է։ Fruit or vegetable is. Այնքան անուշ հոտ է։ Ծաղիկան ինչ է։ Արտահայտված Japanese traditional joinery details։ Ճապոնական ոճի մեջ, հա։ Ոնց տեսնում եք, ոչ մի screws, hardware չկա, ամբողջը joinery detail-ները, ամբողջը փայտից են։ Ոչ մի բան չի օգտագործվել, տեսեք, ու մի կտոր փայտ է ամբողջական։ Շատ սիրուն է։ Նենց հավանեցի իրանց օֆիսը, էս էլ ուրիշ գույնի մեջ, բան չի էլի, մեխեր, շուռուպներ չեն, տենց ամրացվող, սենց ճապոնական ոճի մեջ, սենց է։ Ես էս անունները չգիտեմ էլի, մասնագիտական գործից, ասեմ ընկերներ։ Օֆիսի պրեզենտացիան։ Այս շատ սիրուն է։ Ես էս սրանք հավանում եմ։ Հետո մի մոտ էս ոճի բաներ արեցինք։ Մի հատ հատուկ Դա գոտին է շատ հետաքրքիր։ Հա, գոտին սիրուն է։ Հենց մյուս անգամ որ ժամանակ ունենամ կպատմեմ, էս շատ Մաքուր կաշի է, էս ինչ փափուկ է։ Էս շատ յուրահատուկ կաշվի պրոցես է, կոչվում է washed leather։ Washed։ Ա, washed leather։ Էս Կոլկատայում մի հատ գործարան կար, իրանք են անում էս տեխնիկան։ Այդպես էլ իսկական խաղախշտիկ բաներ կա։ Էս Գործերը վերջացրի, շուտ հետ եմ գնում, որովհետև Ալեքսից չեմ ուզում ուշանամ դպրոցից, մի քիչ այնտեղ ժամանակ ունեմ, բայց ճանապարհը որ հանկարծ խցանում չլինի, խցանման մեջ չմնամ, դրա համար այնքան արագ անցավ ժամանակը, ժողովուրդ, չեք պատկերացնի։ Ինչևէ, Ատամիս հետ կապված ինչ նորություններ, բան արած, որ հոգված է, ասաց չեմ կարա հիմա ոչ մի բան անեմ, պետք է անտիբիոտիկ նշանակել, որ խմեմ, մեկ է ցավազրկող, այդ պետք է անեմ, մեկ էլ ու 5 օրից գամ, կանալները պետք է մաքրի, մեկ էլ շապիկ անցկացնի։ 2-3 անգամ էլ պետք է գամ այստեղ, որ ոնց որ գործողությունը սկսեմ։ Ինչևէ, այդ բանից կսկսենք, վերցրի արդեն ապտեկայից բանը, անտիբիոտիկը, գնանք, ցավը էլի սկսում ա, դրա համար շատ չեմ խոսա, լավ, կհանդիպենք։ Ստեղ ոնց որ ես եմ հասկանում, սենց խցանում ա բոլորը, ճանապարհի կեսից հետ են գնում։ Բայց ես вообще-то միակողմանի փողոց է։ Այս երևի ստեղի շուկան է։ Այս տարածքի էլի շուկաներից մեկը։ Խաղողի տերև ա։ Ինչ էր մարդ վաճառում։ Չէ։ Ես արդեն տուն հասա, այստեղ վերցրել եմ Greek Oven-ից, վերցրի այս հացը, կտեսնենք ոնցն ա։ Sourdough ա և պետք ա որ լավը լինի, իրանց մոտ են հենց թխում։ Այստեղ bagel եմ վերցրել, հուսամ որ լավը կլինի, եթե լավը լինի, էլի եմ գնալու այնտեղ, հետս ամեն անգամ կարող եմ վերցնել ու բերել։ Ընկերներ ջան, ինչ ունեմ, այստեղ իմ դեղերն ա, որ վերցրի, անտիբիոտիկը և ցավազրկողը, և այստեղ, հա, այս side-ն ա իմ համար վերցրել, side-ը, քանի որ այուրվեդիկ բժշկ, լավ մասնագետի ա ճանաչում, ոտքերիս երակների համար հարցրել էր, մի խոսքով, որպեսզի գովազդ չլինի, այուրվեդիկ դեղահաբեր են այդպես։ Ես side-ին վստահում եմ։ Ճիշտ ասած, ես այուրվեդիկ բժշկությանը շատ չեմ վստահում, ոչ ամեն տեղից կօգտվեմ, բայց այս անգամ որոշեցի, որ փորձեմ երակներիս համար, չեմ կարծում ինչ-որ խնդիր կլինի, տեսել եմ, թե ինչ ա, վրան գրած ա էլի, ուղարկել էր side-ը, թե ինչ ա բաղադրիչները, կփորձեմ, տեսնեմ արդյոք արդյունք կլինի, թե չէ, ու մեկ էլ հարցնում եք, թե ինչ ենք վերցրել, ինչ էինք գնել Levi's-ի խանութից, ես չէի ցույց տվել, չէ, հեսա էդ էլ մանրամասն ցույց կտամ, ժողովուրդ, չէի հասցրել նկարեի, ներող գտնվեք։ Ճիշտն ասած, քանի որ նոր ենք եկել, ես դեռ չեմ էլ հասցրել ամբողջությամբ տեղավորել, դեռ սենց տոպրակի մեջ է ամբողջությամբ։ Այստեղ Աշխենը Ալեքսին սենց հավես, 4 հատ ինքը բան ա, փազլ, որ հավաքի։ Ալեքսի համար մի հատ շատ սիրուն նաև բլուզ ա նվիրել, մի րոպե բերեմ, այդ հագել է, լվացել է։ Այս մայչկան արդեն հագել ա մի անգամ, լվացել եմ, սենց սիրուն մայչկա ա, թեթև ամառային գույների սիրուն։ Նվերներից էլի բաներ կան այնտեղ, ցույց կտամ։ Levi's-ից վերցրել ենք Ջեսի համար այս բլուզը, ոչ շատ հաստա, ոչ շատ բարակ, գները հիմա չեմ կարող ասել, որովհետև բան եմ արել, բաներ կա, որ այնտեղից գալուց իր, օրինակ, մեքենայի մեջ ցրտոտ էր, ու այս ջեսը հագել ա, դե բնականաբար բանը հանել ա, յառլիկը հանել ա, ոնց էր անունը, գնապիտակը, դրա համար չեմ կարող ասել, իրա համար սա ա վերցրել, սենց մի հատ կապուտ պոլո ա վերցրել, սովորական, ուղղակի այստեղ Levi's ա գրած, մեկ էլ մի հատ սառոչկա էր վերցրել, կհիշեք, էդ էլ արդեն հագել էր ու հիմա լվանալու ա տվել։ Ես ինձ համար վերցրի այս հավես, ես չէ, Ալեքսն ու Ջեսը ստիպեցին, որ ես սա վերցնեմ, հագած երևի թե այնտեղ տեսաք արդեն։ Շորտ կամբինեզոնը, ես շատ հավանեցի այս ջինսից կուրտկան, ինձ ջինսից կուրտկա հարկավոր էր, մտածում էի ինչ-որ մի բան վերցնեի, մի խոսքով ես շատ հավանեցի սա, սա եմ վերցրել իմ համար, սրա գինը կարող եմ ասել, որովհետև, ուրեմն, իրա MRP գինը 6999 է, 7000 ռուպի էր, բայց ես սրա համար վճարել եմ այնտեղ, հեսա ասեմ ձեզ ինչքան, 2100 ռուպի եմ վճարել այս կուրտկայի համար։ Այստեղ վերցրել եմ մի հատ սենց, չգիտեմ, լավ երևում ա, ընկերներ, պետք ա որ լավ երևա։ Այս բլուզն եմ վերցրել, սա արժեր, սա ասեմ ինչքան ա, MRP գինը 1599, 1600 եկեք հաշվենք, ես վճարել եմ 480 ռուպի սրա համար։ Գույները այստեղ հարմար են։ Մուգ գույները հարմար ա, որովհետև փոշոտ ա քաղաքը, սպիտակը այդքան շատ չեմ սիրում։ Ու մեկ էլ սպիտակ գույնը, ամեն դեպքում, բայց սպիտակ բլուզ վերցրել եմ։ Սա էլ էլի 480 ռուպի եմ վճարել, 1600 MRP գինն էր, 480 էլ սրա համար եմ վճարել։ Սպիտակ սովորական M չափսի բլուզ ա։ Աշխենս իմ համար մասկա ա դրել, որ դեմքիս համար անպայման հեսա դեմքս մասկա կդնեմ։ Այստեղ դիմակները անհրաժեշտ են, hydrating, shooting և ամենակարևորը, ինքը իրա համար Հայաստանից իր հետ բերել էր դրոշ։ Երկու հատ սենց դրոշ ա բերել, որովհետև այստեղի դրոշները այդքան շատ ինքն էլ չի հավանում, ես էլ այդքան շատ չեմ հավանում, հավես դոնաթներ եմ սարքելու Ալեքսի համար, մտածում եմ, թե երբ եմ դոնաթները սարքելու։ Եվ մյուս խանութը, որ մտել ենք, կհիշեք էլի, Պոնդիչերիում Աշխենի հետ որ մտել ենք, հագուստի խանութ էր, ջեմեր, կոնֆետներ, բաներ էլ ունեն, սենց խնձորի և դարչինի ջեմ եմ վերցրել Ալեքսի ու Ջեսի համար։ Փորձենք, դեռ չենք փորձել, կփորձեմ, ջեմասերները կասեն ինչքանով են հավանում։ Հուսամ մեջը, բայց կարմիր բաներ եմ տեսնում, հուսամ, որ դարչին ա ու կծու ոչ մի բան, հեսա կգնանք կփորձենք, ես հեսա բացեմ, ինձ էլ հետաքրքրեց, որովհետև մեջ կարմիր բաներ եմ տեսնում, հուսամ, որ կծու պղպեղ չեն ավելացրել, դարչինն ա, տեսա տեսնենք։ Այպես։ Չէ, կծու չեմ կարծում, որ կծու լինի, դարչինն ա երևի, դարչինի հատիկներն են։ Այս համով հացից բացեմ մի հատ։ Եթե հացը կտրած հաց ա լինում, հարկավոր ա, գիտեք, երևի թե այս մեջտեղի հատվածից ա հարկավոր կտոր վերցնել, որպեսզի երկար դիմանա, որ սկսեք եզրից օգտվել, բան կանի, շուտ կփչանա։ Ոչ քաղցր վիճակն եմ սիրում, դրա համար ջեմերի մեծ սիրահար չեմ, բայց Ջեսն ու Ալեքսը շատ են սիրում։ Լավն ա շատ։ Կծու չի, հետաքրքիր ա։ Դարչինի բանն ա, հատիկներն ա։ Շատ մանր չեն դարչինը, դրա համար ա։ Սենց։ Շատ լավն ա։ Հավանեցի։ Պոնդիչերի վրան գրած ա։ Գուցե սուպերմարկետներում լինի։ Ամեն դեպքում նկատի կունենամ։ Ընկերներ, լավն էր։ Ապրի սարքողը։ Ես ու Ալեքսը ժամանել ենք խանութ այսօր, ընկերներ։ Արի, hello։ Yes։ Դու ցուցակ ունես, ինչ ես ուզում առնես այսօր կյանք։ Ինչ ես ուզում։ Շատ բան չուզես։ Մամային շատ ծախսի տակ չգցես։ Արի, եկել ենք ստեղ հավ առնենք, լե, արի։ Չէ, հավի մոտ արի, հետո տեղ, արի։ Թե չէ, հո հավը կարող է, բանը, ճնշումս բարձրանա, կյանք այնքան բան ուզես։ Էլ հավի մասին մոռանամ։ Արի։ Չինական խաղողներ են ստացել։ Ինչ մեծ կանաչ։ Սրանք են չինական են։ Fresh։ Չգիտեմ, բայց կորիզում են, թե չէ։ Seeds հնարն են։ Այ մի հատ հավին նայենք, հավիկ, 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 հավիկ։ Հավաքեց, դրեց թևի տակ, եկավ արդեն։ Ինչ ես վերցրել։ Some of this watermelon leaves. Հա։ And you know when I said if they mock this, we had to buy it. I found it. Էդ էլ պետք է առնես։ Ալեքս ասում է, մա նայ, շատ ծախսի տակ մամային չգցես։ Մենակ համով բաներ կասես, որ առնենք։ Համով, հա, համով։ Chicken-ը։ Մի րոպե, անցած անգամ chicken, drumstick, էս ինչն է, drumstick, քարի drumstick ենք ուզում։ Ժողովուրդ, այս սրանց մատուցում։ Մի հատ անց չի 10 հատ ալա վերջում։ Ինչու են վերցրել։ Խնձորների հետևից ենք եկել, ժողովուրդ։ Նոր ասում ա սեզոնը վերջանում է, դրա համար լավը չի, լավ նոր չկա։ Այս մյուս խնձորը ասում է խակ ա, մի երկու օր կթողնես, որ հասնի։ Տեսնենք ինչքան պետք է վճարեմ։ Մի հատ ցույց տուր մեզ բոլորիս, առավոտ շուտ մազերը կտրել եմ Ալեքսի։ Գոհ ես, վարսավիրյան։ Ով ունի քո նման անհատական վարսավիր։ Բոլոր պոզաներով շարժվում ես, նստում ես որտեղ ուզում ես, և մաման հարմարվում է մազերը կտրելուն, ժողովուրդ, շատ դժվարությամբ եմ կտրում, բայց այնքան ա շարժվում, բայց կտրում եմ, այնքան հարմար է, բայց որ տանը կտրում ես, կտրում ես, մտնում է, արագ-արագ լվացվում է, լողանում է, ինչ գործ ունի։ Ալեքս, գնանք բալ։ Հեն, արի գնանք։ Գնանք ճաշ սարքեմ, որ դադին հեսա կգա է գործից։ Հասցնի մաման։ Տենում ես մաման ինչ զբաղված է առավոտից։ Մենք ժամանեցինք տուն, էս Ալեքսի զրթու փրտիկներն են, որ գալիս է հետս, անհնար ա, որ բան չանի, սրանք վերցրել ա ընկերներ։ Բանան ունեինք տանը, բայց մի քիչ էլ վերցրի, էս երեկվա բանանն էր, որ վերցրել եմ, որ չվազեմ էլի վաղը կամ մյուս օրը, բայց էս մեկը լավը չի է, ինչևէ, վաղը կամ մյուս օրը չվազեմ խանութ, կարագ եմ վերցրել սրանից, էս պանրից, հետո դպրոց ա տանում, այն մյուսը չհավանեց, այս ասում ա լավ է։ Մի հատ dragon fruit, էս այսօրվա ընթրիքի համար սառեցրած հավի բուդիկներ են, տեսնենք ինչ կսարքենք այսօր։ Եվ կարելի է հետը նաև բան ավելացնել այս սրանից, սունկ, լավ կստացվի, այս խանութից գնածներս է, արժեր 862 ռուպի այսքանը։ Խնձորը, այստեղ երկու տեսակի խնձոր էր, կարմիր և սենց, կիսակարմիր, մեկ էլ սրանցից, էս խնձորը, եթե չեմ սխալվում, էլի սրանն է, բայց ասեց խակ ա, կթողնես, թող մի երկու-երեք օր հասնի, հետո նոր։ Ոնց եղավ, ախպեր ջան, որ ասում ես, կթողնեմ, որ հասնի։ Կիլոն 100 ռուպի սա էր, խնձորը 200 կարմիրն էր, 150 էլ էս մեկն էր։ Այսքան, ընկերներ ջան։